երկիր են կորցնում, մեր ավանդույթները, արժեքները, սա կորցնում են։ Պետք է ինչ-որ մի տեղ կանգ առնենք, չէ՞։ Ուշացած, բայց պետք է կանգնացնենք, բայց ամսի 20-ը դա հնարավորություն է տալիս, որ կանգնացնենք այս ամեն ինչը։ Թե չէ, սենց անտարբեր լինելով, ոչ մտահոգ լինելով, մենք օր-օրի երկիր կորցնենք։ Մենք մեր ժողովրդին ինչ ենք խնդրում, որ անտարբեր չլինեն։ Թուրքը կհասնի մեր թաղամաս, մեր բակ, նոր պետք է մտածենք, որ ես ոնց եկան հասան ստեղ։ Օր-օրի արդեն մեր սահմաններում է խնդիրը։ Այսքան տարածքների կորուստներ, այսքան զոհ ունեցանք, վիրավորներ, գերիներ, հերջը բայաններ, հերգերի հարցային գերիների հարցի իսկական առաջի հարցնա, չենք ճանաչում, բայց շատ ուրախ ենք։ Բայց մեր փոքր երեխեքի ապագան ի՞նչ ա լինում։ Մեր պապերի երազած Հայաստանը, անկախ Հայաստանը աշխարհից դեմը գնում ա, կորցնում են։ Իմ խնդրանքն է, որ անտարբեր չլինենք, այս ամեն ինչին պետք է վերջ տանք։ Մենք բանի մաս թիմա, երիտասարդ թիմա, փորձառու թիմա, պատիվ ունեմ դաշինքը, ներկայացնում է այդ թիմը։ Մենք մեր ուսումնասիրեք, մեր ծրագրերը տեսնենք և մեր կատարած և մեր անցած ճանապարհը։ Այստեղ կարևորը ոչ թե մանդատն է կամ պաշտոնը, այստեղ իրոք հայրենիքի Հայաստանի լինել չնելու հարցն է։ Սա չի կարելի սենց երկիր պահել, մասնական կայնես քո ժողովրդին վիրավորես, ոնց կարելի է, պատին ծեփեմ, ասֆալտին ծեփեմ, մատերը կտրեմ, ես 74 տարեկան մարդ եմ, ես ինձ ոչ մի ղեկավարի բերից այդպես արտահայտություններ չեմ լսել, ես իմ ընտանիքին չեմ ասում այդ բառերը, ոնց կարելի է, դու կայնես մասնական, դեթե չես հասկանում, ուրեմն սա քո տեղը չի։ Իմ թորս միակ թորուն էի, միակ թորուն էի, միակ թորս գնաց զովավ, ինչի համար զովավ էի թորսը, ինչի բար, հանուն ես անասունի մար։ Ես 5000 հոգի էի տերեխեքի, որ զողտվինք, հանուն ինչի, եթե հողը տալու էր, մի անգամի տասեր տալու էմ, ոչ թե մեր ես երեխեքին տանիք, էդ իրա թորը չի, իմ թորս էլը, մեր երեխեքին հանուն ինչի մենք հազդեցիք էդ հողին, հանուն իրա ստախոսությանը։ Ես ինքս Սյունեցի եմ, վաղը չեմ հիսոր ուզմա Զանգեզուրը հայ։ Ու մեր այս ժողովուրդ այնքան են զոմբիացել, որ ասում ենք չեն հավատում մեզի։ Ինքս Սյունեցի եմ, 70 տարեկան մարդ եմ, երեխա չեմ, օրական զանգում եմ հարազատներից, վեշերը կապած արդեն սպասում եմ, որ թուրքը մտնելու անդե, հանուն ինչի։ Ես 3 տարի առաջվա Հայաստանն եմ ուզում, ապահով, հանգիստ, արժանապատիվ Հայաստան։